Դարի հայտարարք իրադարձությունն է տեղի ունենում։ Դեռևս հանրությունը շոկի մեջ է Գագիկ Ծառուկյանի կազմակերպած հարսանիքից եւ հրապարակվել է ցուցակ, թե ինչի համար ինչքան գումար է ծախսել Ծառուկյանը։ Այդ ցուցակում ընդհանուր առմամբ ծախսերի թիվը հասնում է 4 միլիոն դոլարի, բայց իհարկե կարող է լինել նաեւ ավելի շատ։ Հրապարակվել է նաեւ տեղեկություն, թե Դուբայից քանի շեյխ է ժամանել Ծառուկյանի հարսանիքին, եւ այո, Ծառուկյանը կարողացել է այդ շքեղությամբ զարմացնել նաեւ աշխարհի շքեղությունը ները տեսածների։ Այո, հնարավոր է Ծառուկյանը նրանց զարմացրեց, բայց ժողովրդին չզարմացրեց։ Ժողովուրդ ուղակի սկսեց հասկանալ, որ իր ցավը Ծառուկյանի համար նշանակություն չունի։ Ծառուկյանը որպես քաղաքական գործիչ եւ որպես վերջին շրջանում ընդդիմադիր հանդես գալով հայրենասիրական հայտարարություններ անելով իրավունք չուներ նման հրավառություն կազմակերպել, որի համար նախ ուղանվել է։ Նրանք ուզում էին ուղակի ամբողջ աշխարհին ցույց տալ, որ Գագիկ Ծառուկյանի տղան է ամուսնացած։ Եթե մենք բերենք Մեծ Բրիտանիայի թագաժառանգի հարսանիքը, որպես օրինակ, կստացվի, որ Մեծ Բրիտանիայի թագաժառանգի հարսանիքը ուղղակի ոչինչ է Ծառուկյանի կազմակերպած հարսանիքի դիմաց։ Այնտեղ չկա ճոխություն, այնտեղ չկա 10 մետրից ավել բարձրություն ունեցող տորթ։ Մարդիկ հարուստ են ավելի շատ հոգեպես եւ ավելի շատ իրենց գիտելիքներով, իսկ այստեղ ցույց են տալիս, որ հարուստ են նման ճոխություններ կազմակերպելով, որը այսքան չէր քննարկվի թե ժողովրդի բարկությանը չարժանանար։ Մարդիկ ուղղակի չընդունեցին Գագիկ Ծառուկյանի արածը, իսկ Ծառուկյանի падգամավորներից մեկը մեկնաբանում է հետեւյալը ու ասում է, որ Ծառուկյանը այն մարդն է, ով շուտով ընտրվելու է վարչապետ։ Ծառուկյանը անգամ չի կարող ընտրվել ազգային ժողովի падգամավոր, այլ ուր մնաց խոս գնա վարչապետ ընտրվելու մասին։ Մարդ, ով խոսում է հայրենասիրությունից, ով ասում է՝ բացառապես իր խոսքերն ենք կրկնում, եթե իմ ժողովրդի վիճակը վատ է, իմ երեխաների վիճակը լավ լինել չի կարող, սա ասել է Գագիկ Ծառուկյանը։ Ծառուկյանին կոչ են կանում Հայաստանում առաջիկա բոլոր հարսանիքները կազմակերպել իր տղայի հարսանիքի նման, այդ դեպքում ինքը իր խոսքի տերը կլինի։ Ծառուկյանը զարմացրել էր անգամ միջազգային հանրության ռուս շոու-բիզնեսի աստղերը, որոնք այնպիսի մարդկանց հարսանիքների են եղել, որոնց անունները ուղղակի լեգենդներ են այսօր, նման ճոխություն չեն տեսել, լավ է աղքատ երկրում նման ճոխություն թույլ տալ։ Ծառուկյանը տղան կարող էր գնալ Մեղրամսի աշխարհի ամենալավագույն հյուրանոցներ, ամենալավագույն վայրեր, ամենաթանկարժեք ճոխ վայրեր եւ գնային հանգստանային ժողովրդին ցույց չտային այդ ամեն ինչը, բայց իրենք ուզում են, որ ժողովուրդը տեսնի, լավ, ժողովուրդը տեսնի ինչ է հասկանալու դրանից։ Ինչ եք ուզում դուք ասել ժողովրդին, պարզ ուղիղ ասեք, որ հարգելի ժողովուրդ, մենք միլիարդատեր ենք եւ ինչ ուզենք անելու ենք, եւ դուք ուղղակի հասարակ ժողովուրդ եք, մենք հաց ենք ուտում շեյխերի հետ, դուք հաց եք ուտում, եթե ունենում եք։ Կրկին ուզում ենք ասել, որ շեյխերի եւ ձեր տարբերությունը շատ մեծ է։ Շեյխերը աշխատել են, միգուցե նաեւ երկրից թալանել են, որ ունեն այդպիսի միլիարդներ, բայց այդ մարդիկ իրենց երկրում սիրված են, ինչու, որովհետեւ իրենք իրենց երկրում այնպիսի ներդրումներ են կատարել, այնպիսի շենքեր են սարքել, այնպիսի հյուրանոցներ են սարքել, որ մենք բոլորս երազում ենք գնալ ու տեսնել այդ ամեն ինչը, ինչպես աշխարհի ցանկացած բնակիչ։ Բայց դուք շեյխերին եք զարմացնում, ժողովրդին եք զարմացնում, բայց զարմացրեք ձեր քայլերով, ձեր արած գործով հայրենիքի համար։ Շատերը ավելի շատ ունեցվածք է կուտակել, ավելի շատ գույք ունեք օտար երկրներում, քան Հայաստանում։ Եվ Գագիկ Ծառուկյանը որ չլիներ այն մարդը, որ ասել է, թե ժողովրդի ու երեխաների վիճակ իրարից ինքը չի տարբերու, ժողովուրդը վատ է, ուրեմն իր երեխան էլ է վատ, միգուցե Ծառուկյանին այսքան չքննադատեին, բայց մարդը ուղղակի խափելա ժողովրդին, խափելա նրանով, որ ոչ, ժողովրդի վիճակը վատ է, ցավալի է, բայց Ծառուկյանի երեխաների վիճակը ուղղակի աստվածային է, իհարկե միայն ճոխության առումով։ Եվ հյուրերի ցուցակի մեջ ներգրաված է եղել նաև ստեղեկությունների Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, ում հետ բավականին մտերմիկ կապեր է ձեռք բերել դեռևս տարիներ առաջ Գագիկ Ծառուկյանը։ Իսկ ինչու մտերմիկ կապեր, որովհետև Ծառուկյանը, ինչպես Հայաստանում հայտնի որպես միլիոնատեր եւ գուցե միլիարդատեր, այնպես էլ Բելարուսում, նա Բելարուսում ունի շատ մեծ ներդրումներ, ինչ օրինակ կարելի էր անել Հայաստանում, ինչով կարելի էր Հայաստանի ժողովրդին տալ աշխատատեղ։ Իսկ Հայաստանի ժողովրդին Ծառուկյանի տված աշխատատեղերից բողոքում են, հենց բողոքում է ժողովուրդը։ Ըստ էության Հայաստանի ժողովուրդը աշխատում է անմարդկային պայմաններում, խղճուկ աշխատավարձով, եւ սա մեր խնդիրը, որ մենք ստանում ենք նման մարդկանցից, օրինակ շատ քիչ խղճուկ աշխատ
Հավարձ, բայց տեսնում եք այդ մարդկանց երեխաների ապրելակերպը։ Օտար երկրներում, զարգացած երկրներում, որ այդ երկրները այսօր աշխարհի մակարդակով հարց են լուծում իրենց մեկ ստորագրությամբ ու մեկ կնիքով, միլիարդատերեր են այդ երկրի ամենախելացիները, մարդիկ, ովքեր գյուտեր են արել, մարդիկ, ովքեր ինչ-որ բան են ստեղծել, որը աշխարհին պետք է։ Իսկ Հայաստանում միլիարդատերեր են մարդիկ, ովքեր ունեն քրեական անցյալ, մարդիկ, ովքեր քաղաքական գործիչներ են, եւ մարդիկ, որոնցից ժողովուրդը վախենում է, եւ մարդիկ, ովքեր ավարտել են 6-րդ դասարանը։ Ռուսական անօթաչու թռչող սարքերը մտնում են հայկական բանակ։ Փաշինյան-Պուտին հանդիպման ընթացքում ձեռք են բերվել որոշ պայմանավորվածություններ, այդ թվում նաև նոր տեսակի ռուսական արտադրության զենք, զինամթերք, զինտեխնիկաներ ձեռք բերելու առումով։ Փաշինյանը միջև Մոսկվա մեկնել հայտարարեց, որ պետք է քննարկվի Ռուսաստանի հետ նոր համագործակցությունը եւ նոր տեսակի զենքեր ձեռք բերելու հնարավորությունները։ Հանդիպման ընթացքում քննարկվել է եւ գերիների հարց, որպես առաջնային հարց քննարկելուց հետո Փաշինյանը նաև Պուտինին առաջարկել է դիտարկել Հայաստանում նոր ատոմակայան ստեղծելու հնարավորությունը։ Ըստ էության մենք կրկին շարժվում ենք հին սցենարով Ռուսաստանից զենք, հետո ողոքելու ենք, ասենք ռուսը զենքը վաճառած չկրակեց։ Լավ, Փաշինյանը իր բերանով ասում է, Իսկանդերը կրակել ենք 10%-ով ապայթել ու գնում էլի նույն ռուսից զենքա ձեռք բերում։ Ուրեմն շատ լավ էլ գիտի իրավիճակը, շատ լավ էլ գիտի, թե ինչու 10% կրակել, որովհետև հենց 10%-ով էլ պետքա պայթել Իսկանդերը։ Հո ադրբեջանցներին ռուսը վնաս չէր հասցնելու, բայց հայերին կարելի էր վնաս հասցնել։ Հայաստանը պետքա դիտարկի համագործակցել Չինաստանի հետ, համագործակցել Իսրայելի հետ, համագործակցել ԱՄՆ-ի հետ եւ զենք ձեռք բերել ոչ միայն Ռուսաստանից, այլ նաեւ մի շարք այլ երկրներից, քանի որ Ռուսաստանը միակ զենք արտադրող երկիրը չէ եւ այդքան էլ հաջող արտադրություն չի տվել Ռուսաստանը, ինչքան որ տվել է Իսրայելը, ինչքան որ տվել է ԱՄՆ-ն ու Չինաստանը։ Հանդիպման ընթացքում խոսել է միայն Փաշինյանը, ներկայացնելով խնդիրներ, որոնք դեռևս մնում են, այսինքն գերիների հարց։ Փաշինյանն ասել է, որ դեռևս գերիների խնդիրը չի լուծվել եւ ինքը դիտարկում է, որ Ռուսաստանի իշխանությունը ամեն ինչ անում է դրա համար։ Ռուսաստանի իշխանությունը ամեն ինչ անում է դրա համար, դրա համար էլ խնդիրը չի լուծվել։ Խնդիրը պետք է լուծվեր մինչեւ նոեմբերի վերջ, բայց խնդիրը շարունակում է մնալ մինչեւ առ այսօր, եւ Ռուսաստանի իշխանությունը մեծ ջանքեր ա, չէ՞, կիրառում խնդիրը չլուծելու համար։ Խնդիրը չի լուծվում, քանի որ կան խնդիրներ Ռուսաստանին հուզող։ Ադրբեջանին դեռևս Հայաստանը պետք է տրամադրի միջանց, իսկ այդ միջանցքին հասնելու համար իրենք օգտագործելու են ռազմագերիների հարցը։ Զավեշտալին այն է, որ այս ամենի ինչից հետո Պուտինը մեկ կարևոր խոսք չի ասում Հայաստանի մասին, Ղարաբաղի իրավիճակի մասին եւ այդ հանդիպման համար որևէ մի խոսք, որից կարելի էր հասկանալ, որ հանդիպումը անցել է արդյունավետ։